Արել եմ, անում եմ, անելու եմ։ Շարունակելու եմ բացահայտել ու ներկայացնել Արցախի դեմ պատերազմող տերրորիստական խմբավորումների բոլոր որջերը։ Այսօր բացահայտումների 11-րդ մասն է։ Նրանց Սիրիայից Արցախ տեղափոխողի հետ այսօր փորձելու եմ ուղիղ կապ հաստատել, եթե իհարկե ստացվի։ Ձայնային ոչ տեսազանգ, բնականաբար։ Այնինչ այսօր ցուցադրելու եմ, կույր և խուլ աշխարը պարտավոր է տեսնել։ Պիտի ատամներով պայքարենք մինչև վերջ և այս հարցում Թուրքիային ծնկի բերենք։ Ամեն կադր, լուսանկար կամ վիդեո, որ Բաքվի և Անկարայի զինյալները սոցանցեր են գցում, ցույց տալիս ինչպես են տանջում հայ գերուն, սպանում նրան օրը ցերեկով, փողոցում, նվաստացնում նրան, խոստանում եմ։ Տասնապատիկ բացահայտելու եմ ձեզ և ամբողջ աշխարով մեկ խայտառակ անելու։ Ես ձեր որջերում եմ, դուք չգիտեք։ Ինձ փորձում եք բռնել, չի ստացվելու։ Վայբերի երկու խումբ արդեն ծրիվ եմ տվել։ Նրանց ղեկավարներն արդեն խուճապի մեջ են, չեն կարողանում որսալ Արնետին։ Բոլորն սկսել են բոլորի վրա կասկածել։ Մի քանի անգամ փորձեցին խմբերի անունները փոխել WhatsApp-ում։ Մեկ է։ Ուր էլ գնան։ Ես ու ընկերներս իրենց հետ ենք։ Սպասեք ավելիին։ Ձեզ հետ պետք է խոսել բացառապես այս լեզվով։ Դուք մարդկությունից և մարդկայնությունից շատ հեռու եք։ Ներկայացնեմ վերջին խոսակցությունը տերրորիստական խմբավորումներից մեկի ղեկավարներից մեկի հետ։ Խնդրում եմ նայեք էկրանին։ Բնականաբար այստեղ մոնտաժային որոշ հնարք եմ կիրառել, որպեսզի չբացահայտեմ ոչ հեռախոսահամարը, ոչ չգիտեմ ինչը։ Պարզապես այստեղ արաբերեն իմացողները կամ մոտալեզուների իմացողները կարողանան շատ հանգիստ հասկանալ, որ այստեղ գրված է Թսկիլ Ադրբեջան։ Ադրբեջան գնացողների այսպես խումբն է, որտեղ բոլոր ձայնագրությունները եւ ամեն ինչը պահվում են։ Այստեղ որոշ մարդկանց համարներն են, որոնք միացած են եւ մեր զրույցը اللي بده يطلع على اذربيجان يتواصل معي خاص այն որ ուզում է Ադրբեջան մեկնել, անձամբ ինձ հետ թող կապի։ Հիմա կներկայացնեմ ով է սույն անձնավորությունը, ինչ գործունեությամբ է զբաղվել եւ եթե իրենց խելոք չփային, նույնիսկ իրենց տեղանքը կարող եմ ասել։ وبعت لي التفاصيل يف هتبل مرة ماسنري إنزو غاركي الاسم الثلاثي اسم الأم تولد واسم بلده آنون هاي رانون أزغانون مور آنونا تنديان أمساتيف تارتيف يف يركيري ورون إركاش مس سا ورمان آين كارلي أصل ديمومي زيفنة ورف واتسابي بران نران كاواكا غرومن بولور آين وارسكانرين ورون تانكانومن سيريايتس Թուրքիայի միջոցով հասնել Ադրբեջան։ Սա կարելի է ընդունել որպես պաշտոնական փաստաթուղթ։ Հիմա էլ այս մի նկարին նայեք, խնդրեմ։ Լավ հիշեք այս մարդուն, այս երիտասարդին։ Տեսակ, Հուսեյն Աբդուլմուլի, 38 տարեկան, Հալեպի ծնունդ, Մարտական անունը Աբու Ահմադ Քալջբիրի, ապրում է Թուրքիայում, Քիլիս քաղաքում, համակարգում է Լիբիա եւ Ադրբեջան գնալ ցանկացող վարձկանների ցուցակները։ Դալալ է միջնորդ փողաշխատող, փողն ստանում է Թուրքիայից, բաժանում վարձկանների վրա։ Երեք հիմնական խմբավորումների վարձկանների հարցերով է զբաղվում սույն անձնավորությունը։ Ֆայլակ Շամ, Շամի կորպուսը, Սուլտան Մուրադ եւ Համզե խմբավորումները։ Այս երեք խմբերում միասին վերցրած կա 3000-ից ավելի վարձկան։ Հավաստի տվյալով նրանցից 1450-ը այս պահին գտնվում է Ադրբեջանում։ 400-ը արդեն սպանվել է Արցախում։ Հիմա լսենք Աբու Ահմադ Քալջբիրին։ Լսենք նրա ձայնային հաղորդագրությունը, որ ուղարկել է իր զինյալներին։ Լսենք հատվածը ամբողջությամբ արաբերենով, իրական ապացույց է բոլոր այն պետություններին, հատկապես Թուրքիային, որ ձև են տալիս, թե իբր չգիտեն վարձկաններ կան Սիրիայում,
թե ոչ Թուրքիան հովանավորում է նրանց, թե ոչ։ Լսենք հատվածն ամբողջությամբ, որից հետո բառացիորեն կթարգմանեմ։ صخر مثلا راتب الشخص اللي يطلع على اس بي جي راتبه مثلا 1500 2000 3000 اللي هو ايش بيطلع لك انا بالنص ماشي يا شباب يعني انا زلمه صرت اشتغل هلا بالفائده ماشي يا شباب ما بقى طالع حدا هيك ببلاش كنت عم بطالع عالم لله هلا شلت رب العالمين عزي تشتغل ولدنت بالحرام انا زلمه تشلح العالم في هالمبدا بدكم حياكم الله ما بدكم حياكم الله ولسه الايام قدامنا وان شاء الله كل العالم بتفوت على ايدي ولا على ايد غيري ولا له اسمه يطلع ما يطلع والما له اسمه عموجه بالكلام حيا الله ماشي يا شباب هي كل العالم عم تسمع انا سلمي يقرأ اسويه علنا واللي عنده كلمه يبعث لي هي على المجموعه مشان اعرف هالمبدا وهالترتيب مشان العالم كلها تسمع يا شباب كمان عندي معلومه ثانيه مشان الطلعه في ناس عم بتقول شقد الراتب وشقد الملحه والشقد بدك تاخذ ولا شيء يا شباب شقد ما بكون الراتب اذا بكون 2000 دولار 1000 لك و1000 الي ماشي هاي كل العالم عم تسمع اللي عنده شيء يقوله الله يحييك او نحن ما لنا مصلحه هاي كل العالم عم تسمع وعلى المجموعه واللي ما بال من المجموعه وصلوا هذا الحكي على لساني انا كل شخص بيعطوني 1500 دولار 500 دولار اللي علنا هيك بدي اسويها ماشي يا شباب اللي بيعطوني الملحه رايا قص منه واللي بيعطوني الراتب رايا قص منه وهذا وضعي ماشي يا شباب انا ما بقى اتحمل والله يبارك فيكم واللي عنده شيء يبعث لي على المجموعه لا بقى يبعث لي على الخاص نهائيا انا زلمه اطفرت خالص ماشي يا شباب اللي بحب يضل معي على المبدا حيا الله والما بحب على روحته ميد السلامه واهلا وسهلا بالشباب واستروا عما شفتوا مني وواحد يسلم محلي هما اسم انشو այս հատված ամբողջությամբ բնագրով հարաբերենով թողեցի որպեսի սփրվի եթերով հերարցակվի եթերով մեր բազմահազարանոց սոցցանցերի հետևորդները անընդհատ խնդրում են որ բոլոր այն ապացույցները փաստերը որ արցախյան պատերազմի առաջին իսկ օրվանից նույնիսկ մինչև պատերազմի մեկնարկը ես ներկայացնում էի թարգմանել տարբեր լեզուներով որպեսզի կարողանանք շատ ավելի մեծ լսարան գրավել ամբողջ աշխարհում եկ տարածել մամուլի տեղեկատվական եւ ուղեղային տարբեր կենտրոններին հասնել այդ ամբողջը հարգելի հայրենակիցներ իհարկե շատ շնորհակալ եմ ձեր հետևողականության համար շատ շնորհակալ եմ, որ ձեր նյութերով նույնպես նպաստում եք, որպեսզի իմ թողարկման այս հատվածը հարստանա, բայց մենք չենք կարող համաժամանակի այսպես աշխատանք կատարել, մի քանի լեզվով թարգմանել, այդ իսկ պատճառով պարբերաբար եւ թողարկումների ընթացքում տարբեր լեզուներով ես հնարավոր է կոչերով հանդես կամ անգլերեն լինի, թուրքերեն կամ արաբերեն կամ ռուսերեն, թեկուզ պիտի խնդրեմ դուք այդ հատվածները վերցնեք, ինքնուրույն թարգմանեք, կոորդինացնեք ինձ հետ, ես հասանելի եմ սոցիալական ցանցերում, կոորդինացնեք ինձ հետ եւ թողենք որպեսի տարածվի, այսպես ասեմ, ամբողջ աշխարհի մեջ, այլապես համաժամանակյա թարգմանություն անել հնարավոր չէ։ Հիմա ես թարգմանեմ բառացի այս մարդը ինչ ասաց, եւս մեկ անգամ պիտի Հիմա այս ղեկավարը պարզապես չեմ ուզում ուրիշ բառ օգտագործեմ, գործածեմ, թեև նրանց բոլորին պատերազմի առաջին իսկ օրվանից բնութագրում են որպես բիոզանգված։ Այս անձնավորությունը ասում է, որ բոլոր նրանց, սա իրենց խմբի WhatsApp-յան խմբի ներքին զրույցն է, ասում է բոլոր նրանք, ովքեր ուզում են մեկնել Ադրբեջան, բացա այդ օրեն, առանց որևէ բան թաքցնելու, ասում է, վճարում ենք $1500 Ինչ ձեզ հասնի այդ գումարից 50%-ը իմն է։ Ես հիմա աշխատում եմ տոկոսով, ես մարդ եմ, որը հիմա աշխատում է տոկոսով։ Էլ չկա այն հնարավորություն, ես որևէ մեկին անվճար կամ զրի տեղափոխեմ Թուրքիայի միջոցով Ադրբեջան։ Այստեղ հայոյանք է իհարկե թույլ տալիս, ասում է ես անբարոյականի զավակ լինեմ, եթե որևէ մեկին առանց գումարի դիմաց
Հենց այնպես հանուն Աստծո լավություն անեմ եւ ուղարկեմ Ադրբեջան։ Ես մարդ եմ, որը փայ եմ մտնելու, այսպես ասած։ بدكم حياكم الله ما بدكم حياكم الله ولسه الايام قدامنا وان شاء الله كل العالم بتفوت على ايدي ولا على ايد غيري ولا له اسمه يطلع Հիմա ով ուզում է այս պայմաններով գնալ, թող գնա Աստված իր հետ, ով չի ուզում էլի Աստված իր հետ, բայց մեկ է, մենք շարունակելու ենք այս աշխատանքը։ Սա շատ կարևոր հանգամանք է, այսինքն բացի փողից, փողի աղբյուր լինելը, այս անձնավորությունը շեշտում է, որ մենք շարունակելու ենք մեր այդ աշխատանքը։ Ահա, ես խմբում հայտարարում եմ, բոլոր մարդիկ ինձ լսում են, հետո ինձ չմեղադրեք, ես նախապես ասում եմ, ձեր հասանելի գումարի 50%-ը իմն է։ Ով որևէ բան ունի ասելու, թող ինձ ասի հենց այս խմբում անձնական նամակով չփորձեք գրել։ Հիմա խմբում մեկ այլ վարձկան գրում է, ասում է, որ ձայնային հաղորդագրություն է ուղարկում, ասում է, որ շեֆ, մարդիկ կան, որոնք հարցնում են, ասում են, որքան է կազմում գումարը, Ադրբեջան մեկնելու գումարը որքան է կազմում եւ որքան տոկոս է պահում։ Հատասխանը։ Բաց այդ օրեն ասում է, եթե 2000 դոլար են տալիս, ուրեմն 1000-ը ինձ, 1000-ը ձեզ։ Բոլորը լսում են։ Որևէ մեկը, եթե որևէ բան ունի ասելու, թող ասի։ Բոլոր մարդիկ հիմա ինձ այս խմբում լսում են, իսկ բոլոր նրանք, ովքեր չեն լսել, կարող են մեր խմբակիցները փոխանցել նրանց։ Արդեն այստեղ փոխում է խոսակցությունը, ասում է, եթե ինձ 1500 դոլար վճարեն, ես 500 դոլարը պիտի վերցնեմ, այսինքն ձեզ 1000 պիտի տամ, 1/3 գումարի։ Ինչ գումար տան ինձ, մեկ է ես փայ եմ մտնելու, և խոսակցությունը այսպես մինչև վերջ բնականաբար շարունակվում է։